նման որոշում կայացվում է կախված քաղաքական իրավիճակից եւ նման որոշում լինի այդ ժամանակ ես կարտարի դեն իմ դիրքորոշումը նման հարցերի քննարկման ժամանակ հաշվեն առնում բազում գործոններ եւ այսօր վաղը խոսել թե մենք ինչ իրավիճակում ենք դնելու այն ժամանակ երբ ընտրելու ենք վարչապետ ինչ այսինքն Սերժ Սարգսյանը հետ չի կանգնել իր խոսքերից բայց իրավիճակը Դեմ եթե իրավիճակը էապես փոխվի, ապա էապես փոխվել իրավիճակը դի ունեք։ Իրավիճակը էապես փոփոխությունը նշանակում է իրավիճակի էական փոփոխություն։ Հասկանում եմ, պարոն Հարությունյան, բարախաղեր են խաղում այստեղ։ Ինչ ասում եք դուք եք բարախաղում։ Ես դες ուղիղ հարց եմ տալիս։ Ես դες ուղիղ պատասխանեցի։ Իրավիճակը չեք մեկնաբանում, օրինակ ֆորս մաժորային, ինչ ինչ բարբերության աճեց։ Օրինակ, ինչ։ Մի հատ օրինակ։ Մի օրինակ դուք բերեցիք, օրինակ ֆորս մաժորային, բայց դա իհարկե միակ օրինակն է։ Պարոն Հարությունյան, Սերժ Սարգսյանը հենց իրավիճակի փոփոխության մասին ասել է, որ եթե սանադրական փոփոխություններն ընդունվեն, պարլամենտական համակարգի անցնեն, ինքը չի հավակնում ստանձնել վարչապետի պաշտոն եւ նախագահի պաշտոն։ Արգելի գործընկերներ, ուզում եմ դες բոլորիդ միանգամից այդ հարցին պատասխանել։ Խնդիրը դեպի Ես արդեն նշեցի, որ որոշումները կայացվել են իրավիճակից ելնելով, եւ երբ լինի որոշում, դու գրամասին կտեղեկացվեք, այդ թվում յուրաքանչյուրը պատրաստ կլինի ձեզ ներկայացնել իր դիրքորոշումը։ Այսօր ես ձեզ պատրաստ չեմ ներկայացնել իմ դիրքորոշումը եւ ընդհանրապես ասում եմ հետեւյալը։ Իմ դիրքորոշումը կախված է ներելու տվյալ պահի, տվյալ պահին ստեղծված իրավիճակից, այն մարտահրավերներից, որ այդ պահին առկա են։ Եվ դրանից կախված երկրի արչեվ, շնորհակալություն շտկեցիք, երկրի արչեվ եւ այդ ժամանակ ես կպատասխանեմ ձեր հարցերին։ Եթե դուք հիմա կրկնեք հարցը այս կամ այն երանգով, ես միևնույնը պատասխանելու եմ դա առաջարկում ժամանակ 2015-ից հետո ես որտեղ եք տեսնում։ 18-ից հետո կախված իրավիճակից կասեմ որտեղ եմ տեսնում։